Շահնասեան երկար ժամանակ է լուրեր են տարածվում, թե Ամերիկայի Միացյալ Նահանգների վերջո հնարավոր է ճանաչի հայոց ցեղասպանությունը, նախ որքանով է դա հավանական համարում։ Դուք նկատի ունեք, հավանաբար, որ այսօր Միացյալ Նահանգների նախագահ Բայդենը իր ուղերձում կարտասանի այդ բառը, գրեթե համոզված եմ, որ այսօր դա տեղի կունենա։ Գրեթե համոզված եմ, բայց եկեք հստակ հասկանանք, որ դա կապված է լինելու աշխարհակաղակական գործոնների հետ, Միացյալ Նահանգների շահերի հետ և Թուրքիայի այսօրվա քաղաքականության հետ։ Բայց ինչև է, դրանից հետո Հայաստանի արտաքին քաղաքականության համար կարծում եմ նոր հնարավորություններ են բացվում, ինչը որ այս իշխանությունները անընդունակ են իրականացնելու, ինչպես նաև ընդհանրապես արտաքին քաղաքականություն վարելու։ Այսօր ակնհայտորեն Թուրքիան վարում է արդեն բավական վաղուց նեո-օսմանիզմի իր քաղաքականությունը, որը կոչվում է նաև պանթուրանիզմ, և դրա առաջին թե մարդկային առումով, թե քաղաքական առումով զոհերը ցավոք սրտի դարձել մենք էինք, միայն և միայն մի պատճառով, որ Հայաստանում արդեն 3 տարի է ունենք իշխանություն, որը պաշտպանում է հենց նույն նեոիսմանիզմի քաղաքականության շահերը։ Մենք 1915 թվականից հետո մեր ամենամեծ աղետ 1920 թվականն էր, և առաջին հերթին մեզ պետք է միասնություն, որը առաջին հերթին, որպեսզի հաղթահարենք մեր ներսի նեոիսմանիզմը։ Սա է գլխավոր նպատակը, որովհետև այն 5000-ից ավել զոհեր, մեր հայրենիքի կորուստները, դրանք տեղի չէին ունենա, եթե Հայաստանը ունենար թեկուզ վատ, բայց իր իշխանությունը, այլ ոչ թե օտարի նշանակած իշխանությունը։ Հուսանք, որ մոտ ապագայում մենք կարողանանք իրականը ազատվել այս հանցագործ իշխանություններից, պետական դավաճանություն կատարած իշխանություններից, որպեսզի կարողանանք այսօր պահպանել արդեն Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը և մեր պետականությունը։ Եթե վտանգը Արցախն էր, հիմա վտանգը առաջին հերթին Սյունիքն է, Հայաստանի իշխանությունները նույնպես լծված են ինչ-որ հաղորդակցական միջանցքներով, որոնք բացարձակապես Հայաստանի Հանրապետության շահերից չեն բխում։ Պարոն Շահնազարյան, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները ճանաչում է հայոց ցեղասպանությունը, ինչ գործընթացներ են դրան հաջորդում և Հայաստանը այս առումով ինչ անելիքներ ունի։ Ես քիչ առաջ ասացի, որ նոր հնարավորություններ են բացվում արտաքին քաղաքականությունում, դա բավական երկար խոսակցություն է, բայց ոչ այս իշխանության օրոք։ Հայաստանը շատ մեծ անելիք ունի, Հայաստանը առաջին հերթին պետք է լինի որպես գործոն, Հայաստանը այսօր գործոն չէ, դեռ 2 տարի առաջ եմ ասել, որ այսօր Հայաստանի Հանրապետությունը միջազգային հարաբերությունների սուբյեկտ չէ, այլ ընդամենը օբյեկտ է, և ոչ մի հարց չի լուծվելու, ամեն ինչ շարունակելու է վատթարանալ, վտանգները մեր տարածքային ամբողջականության նկատմամբ շարունակելու են մեծանալ, քանի դեռ մենք չենք ավարտել նեոիսմանիզմի շահերը պաշտպանող այս քաղաքականությունը։ Շնորհակալ եմ։